Ողջույն։ Այս վարժությունը վերջին վարժությունն է այս շարքի։ Այն կարող եք անվանել գիտակից նեյրոընկալում կամ գիտակցված ընկալում։ Այն կօգնի ձեր ուշադրությունը դարձնել այն ազդակներին, որոնք կհուշեն, թե ապահով եք զգուշության մեջ, թե վտանգի մեջ։ Այդ ազդակները գալիս են մեր մտքից, մարմնից, շնչառությունից, հույզերից և էներգիայից։ Այս վարժությունը ունի երկու փուլ։ Առաջին փուլը դա անդրադարձն է։ Անդրադարձ 5 կետով։ Խնդրում եմ հարմար դիրք ընդունեք և նկատեք, թե որտեղ է ձեր միտքը։ Ինչ մտքեր են ներկա այս պահին։ Որտեղ է մարմինը։ Ինչ զգացողություններ են ներկա։ Ինչպիսին է շնչառությունը։ Արագ է թե դանդաղ, մակերեսային է թե խորը։ Ինչ հույզեր են ներկա։ Ինչպիսին է էներգիան։ Նկատելուց հետո հիմա փորձենք կարգավորել, սա երկրորդ փուլն է։ Առաջի կետով ուշադրություն դարձրեք ձեր ներքին փորձառությանը։ Ոչինչ փոխել պետք չի, ուղղակի նկատեք և ուշադրություն դարձրեք։ Այժմ թույլ տվեք, որ կարեկցանքը հայտնվի ձեր ներսից կամ մեկ ուրիշի կողմից։ Իսկ այժմ թույլ տվեք, որ շունչը անցնի դեպի զգացողությունները և ավելի խորանա ու ավելի դանդաղի։ Այժմ լսեք մարմնին և արտացոլեք այն, ինչ զգում եք և ապրում եք շարժմամբ կամ ժեստով կամ էլ ձայնով։ Կարող եք ձգվել, կարող եք շարժում անել ինչ-որ, կարող եք ձայներ արձագանքել, ինչ-որ հարիր է ձեր հոգուն այս պահին։ Իսկ այժմ, եթե հնարավոր է, ձեռքերը բացեք և ընդունեք ցանկացած նոր փորձառություն։ Ընդունեք այն բաց, սիրով և կարեկցանքով, եթե հնարավոր է։ Եթե հնարավոր չի, նկատեք ինչն է խանգարում։ Շնորհակալություն իմ հետ մինչև վերջ մնալու համար։ Ցտեսություն։